Vale ժողով։ Հիմա ինչ չա։ Այն էս ասեմ։ Դե ժողով, հիմա ինչ։ Ինչ ուզում եք, ինչ եք ուզում։ Շարնակում եք դուք էլ։ Մարդիկ իրան սահմանադրական իրավունքից են օգտվում։ Սուտ տեղեկություն են հայտնել, որ իբր թե ուզում ենք աշխատավարձները կրճատենք, շտատները կրճատենք, տենց բան գոյություն չունի, որևէ մեկը թող ասի տենց թուղթ տեսել կամ տենց բանը լսել։ Այսօր որոշումը է եղել։ Պարտադիր այսօր լիներ։ Մի ամիս առաջ որոշումը եղել։ 10 օր առաջ է եղել։ 10 օր առաջ որոշումը եղել, որ աշխատավարձները կրճատեն։ Սուտ սադրանքա։ Ձեր ասածն ասում։ Չի եղել նման բան, չի եղել նման բան։ Բարականություն ցուցաբերեք։ Լավ, մի հատ ամեն ինչը բոլորը տեսել են, այդ ամեն։ Դա սադրանքա ձեզ համար։ Նման խոսակցություն չի եղել։ Դա հիմնադիրների որոշումն է, հիմնադիրները ունեն իրենց պատճառները։ Աշխատողների կարծիքը մենք հաթաթ կլսենք։ Աշխատողներին ձեզ պամ սաղի պամ ու աշխատողները ոչ մեկ ուրիշ տնօրեն չի ուզում։ 6 տարի ես էս հիմնարկում աշխատել եմ։ 4 ամիս է այս մարդը, ինչ իրա փոխը, այդ փոփոխությունից հետո բոլորը ապրում են, բոլորը ուրախ են։ Հերացման պատճառը նա է նաև, որ չի ենթարկվել տնօրենը նրանց կրճատելով աշխատողներին։ Նման բան չի եղել, դա սուտ է։ Քանի որ նրանց հիմնադիրները խնդրում են, լռեք, երբ որ մենք ենք բացարձակ սուտ։ Լռեք։ Բացարձակ սուտ։ Հարգելի լրատվամիջոցներ, ես կցանկանայի ձեզ տեղեկացնել, քանի որ տնօրենը չի ենթարկվել նրանց ապօրինի հրամանի որոշմանը, կամ կրճատել աշխատողներին եւ աշխատավարձերը նվազեցնել, քանի որ նրանք չէին պատկերացնում, որ կարող է աշխատողները ցես նման համախմբել, որտեղ նման նախադեպ չի եղել նշված կազմակերպությունում, քանի որ տեսան եւ վախենալով հետևանքներից փորձեցին տնորենին հեռացնել, որտեղ տնորենի կոչով բոլորը միացան նրանց, նրանց տեղակ պահելու։ Այդ իսկ պատճառով նրանք որպես իրենց կողմից մուր հանել, հա, որպես պատժամիջոց տնօրենին հանել, որ մենք չենք չասում։ Իսկ բոլորը, որ ես ոչ եմ անում, ղալեժան, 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 նշան նաև, որ նշված անձանց կողմից նախինում 2015-16 թվականներին եղել են նման նախադեպ, երբ որ հարկադրել են աշխատողներին, որպեսզի ազատման դիմումներ գրեն, որպեսզի ավելի քիչ, մոտ 30% քիչ աշխատավարձով նորից ընդունեն աշխատանքի։ Եթե պարոն Զաքարյանը կդերջի կհերքի նման տեղեկատվությունը, դա կրել է զանգվածային բնույթ։ Կարող եք բոլոր տվյալները պահանջել, թող ներկայացնեն եւ դուք կտեսնեք, որ օրենքի տարին համապատասխան իմ ասածը ճիշտ է։ Ուրեմն այս ամբողջը սարկածած տնօրենի Արամ Ղլեչյանի կողմից,
որպեսզի ձեզ մցնի սխալ բանի մեջ, թյուրիմացության մեջ, որ իբր թե պատճառը աշխատավարձների հետ կապված է։ Այդ դեպքում 16 թվականին էլ նման է։ 16 թվականին մի շրջանցեք։ Ուրիշ բանի մասին ենք խոսում։ Ուրիշ բան չի։ Այն վաղ տարել է, ձեր տնորեն է եղել գլուխը կախել է ընդհանրապես։ Հիմա նույնը ներկայացնելությամբ տնորենը չի ուզում նույնը չի եղել, դա թյուրիմացության 16 թվականին ինչ բաժանը։ Ես 16 թվականին Իտի չէ հետա կրկնում, Խլեչյանը կրկին տնորեն, թե տնորեն չի լինի, բաց արձակ, առաջին օրից ես աշխատում եմ, մի վարկյան էլի, առաջին օրից ես աշխատում եմ, ըստ 15-16 թվականի, դաժը բանկային փոխանցումներով ընձի պարտադրել է, որ դուրս գամ թազան թումվեմ գործի, որ աշխատավածս կչանը, ասել եմ չէ համաձայն չեմ, ընձի տարի ու կես, շապատը 2 օր են կանչ գործի։ Հիմա այսօր մեր կողմից որևէ աշխատանքի արձի փոփոխություն պաշտոնապես ես այսօրվա մարտի չէ նորենի փոփոխություն ոչ էլ տնորենի փոփոխություն ո՞վ ազում տնորենը փոխվի ես ո՞վ տնորենը նշանակված օրվանից մի դրամ անգամ աշխատավարձ չի ստացել։ Պահանջեք հիմնադիրներից եւ նրանք կներկայացնեն հակառակ ապացուցող տեղեկատվություն, եթե ունեն։ Եթե ունեն։ Չունեն, որտե՞ղ ունենան դուրս գան։ Նշեն նաեւ որ 15-16 թվականներին նշված խնդիրը նորից նրանք բարձրացրել են նախին տնորենը Ժորժը հնազան ենթարկելով դրանց Ոչ մի գործողություն չեմ կազմակերպել։ Սա ինքնաբուխ է, աշխատակիցները տեղեկանալով իմ որոշման մասին որոշեցին գալ եւ պահանջել, որ ես իմ որոշումը փոխեմ աշխատանքից ազատվելու։ Պարզվեց, որ ոչ թե դա իմ որոշումն էր աշխատանքից ազատվել, որպեսզի չկատարեմ իրենց ցուցումները, այլ հիմա հայտարարվեց, որ դա հիմնադիրների որոշումն է։ Ես բնականաբար քննեցի ցույց տվեք այդ որոշումը, որևէ քննի չկա։ Ես չեմ կարչում որևէ կերպ, բայց բոլոր դեպքերում, ինչպես ես խոստացել եմ ամբողջ անձնակազմի սեկյուրիտի իմ կառավարման ժամանակամիջոցում ոչ մեկ չի կրճատվի, աշխատավարձի նվազեցում չի լինի, ես այդ խոստմանս հավատարիմ կմնամ, կամ չեմ լինի այդ պաշտոնում։ Իսկ տնորենների խորհուրդը ձեզ հանձնարարել է, որպեսզի նման գործողություններ կատարեք, կրճատումներ, աշխատավարձի։ Իսկ տնորենների խորհուրդը այդպիսի կառավարման մարմին գոյություն չունի սեկյուրիտի դրիմում։ Ձեր վերադասը, լավ, ձեր վերադասը։ Կան մասնակիցներ, որոնք պարոնայք Գուրգեն եւ Ալեքսան Զաքարյաններն են, որոնք ինձ հանձնարարել են, այո, որ իրականացվի աշխատավարձի ֆոնդի նվազեցում։ Իսկ դուք նպատակարարմար եք գտել, որ դա սխալ է։ Ոչ, ես նպատակարարմար եմ գտնում բարձրացնել աշխատավարձը, որպեսզի կառավարման արդյունավետությունը բարձրանա։ Մարդիկ պիտի արժանապատիվ ապրեն։ Իսկ այդ միջոցները կան։
եթե կա ցանկացած աշխատակիցը կցանկանա որ այդ միջոցներից օգտվել, օգտվի ու բարձր բարձր։ Էությունը դա է, արգելնեց։ Կոնկրետ իմ հետագա քայլերը ես որևէ հեռանկար այս ընկերությունում ինձ համար չեմ տեսնում, բայց եթե անձնակազմը ցանկանա, որ ես շարունակեմ պաշտոնավորել, ես ինչպես արդեն հայտարարեցի, ես անպայման կկատարեմ իրենց կամքը։ Անձնակազմը պայքարելու է տնորենի պաշտոնավորման, հետագա պաշտոնավորման օրենքով չարգելված բոլոր միջոցներով մենք մեր իրավունքները կպաշտպանենք։ Մենք դա կարողանում ենք։ Ուրան, բարոյական, ուր է խանգարել։ Հանգարել, կապում ես։ Նախաստակներ։ Մի փոչում եք։ Ոչ մեկի չեմ փոչում դոտու։ Ոչ մեկի։ Սա մեր իրավունքն է։ Հարգելի, դա դեր գացեք ով։ Ոստիկանությանը։ Ո՞վ եք, անունազգանուն։ Մարկարյան։ Ինչ, հետո։ Եվ ո՞նց եք։ Եվ Պաուլ Մարկարյան, դուք ես իրավունք եք վերապահում։ Որոշեն մեկ ինչ պետք է անենք։ Դուք ասացիք, ասացիք ինչի համար եք եկել, ասացիք։ Եկել ենք հասարակական կարգը պահել։ Եվ ո՞ն է այդտեղ անկարգությունը։ Չկա անկարգություն, եթե ինչ եք ասում, եկել եք ծառայություն կատարել։ Լավ է, ծառայեք, բայց մեզ մի խանգարեք։ Չեն խանգարում ենք ձեզ։ Դուք ինձ զբաղեցնում եք։ Դուք եք իմ հետ խոսում, ո՞նց եմ ես դուք զբաղեցնում։ Դուք ինձ ծառայեցիք մեզ։ Ես դեռ չեմ ասում։ Ինչո՞ւ։ Այ հիմա ելևս չեն խանգարում։ Եվ որ ինձ ծառայեցին ես եւ փորձեցին բարձր։ Ինչ են կանում այդտեղ, բացատրում ենք ինչ են կանում։ Ներողություն։ Եթե դուք ավարտ ստացվեց, որ հանգարեն դառնա։ Ո՞նց։ Այլևս չեն խանգարում։ Չենք էլ խանգարել։ Խանգարել են, դա եմ հարցը։ Ասացի ոչ, եթե խանգարեին, ես կասեի։ Համոզեք ինձ, որ ինձ խանգարել են։ Չէ, դուք ասում եք այլևս չեն խանգարել։ Ասում եք խանգարեք, ես նաև պահանջում եմ, որ ինձ խանգարեն։ Ես ասացի խանգարեցիք։ Ասում եմ, մի խանգարեք։ Ներկա շարունակական, այլևս մի խանգարեք։ Այլևս մի խանգարեք, միչև այս պահը խանգարել էի։ Իսկ դուք ներողություն, ինչ եք ճշտում։ Հարցը մի հստակ։ Դուք ասում եք այն, որ բացատրեցի, պահանջեցի, ոստիկանը կատարեց պահանջը։ Բավարարված են։ Համեցեք։ Համեցեք, համեցեք։ Ինչի չեմ ուզում, թե որ տնօրենը փոխվի, որովհետև վերջին ամիսներին, երբ որ տնօրենը արդեն փոխվեց, ցանկացած աշխատակից կարող է բոլորից հարցնել, բոլորից ցանկացած աշխատակից իր վրա զգաց, որ աշխատում է հիմնական, տնօրենը աշխատում է իդեալական ամեն ինչը այնպես անում, որ ցանկացած աշխատակից իրան ասենք չզգա ֆիստրուկում դիտած հազարանկամ ներողություն։ Ասում հազար անգամ ներողություն կոպիտ ասած։ Չէ, բայց ինչ օր եթե էքստրոկ է 15-16 թվականների։ Ես եթե բանը կպատասխանեմ ձեր հարցին։ Հարց բոլորըս մի ինչ որոշեցեք, որ տրորերը կոպի դատա։ Որովհետև նախադեպ ունեցել են։ Ես եմ ասել մա հարցին պատասխանում։ Նախադեպ ունեցել են։ Ոնց իրան եք հարցնում, աշխատակից են պատասխանում։ Դե չեմ լսելու ավելի խոսալ։ Չէ, բոլորը աշխատակից են։ Աշխատակից են։ Ես եմ իրան պատասխանում։ Շո, բոլորըս մեկս մեկին կարող հարցին ձեզ լրացնել։ Պարոն Զաքարյան, ձեր պահանջը ո՞րն է։ Մեր պահանջը Գլեչյանի չհեռանալն է մեր պահանջը։ Մեր պահանջը է։ Մենք հիմնադիրները որոշել ենք, որ փոխեք ձեր որոշումը, որովհետև ոչ անձնակազմը դեմ է։ Ոչ անձնակազմը, ոչ անձնակազմը դեմ է։ Բոլորը չեն ստեղծ։ Բոլորն են ստեղծ։ Բոլորը։ Ես հիմնարկում 550 հոգի մարդ։ Բոլորն են, երևի ասենք չեք նկատել։ Լավ, թող 450։ Ես մի բան եմ ասում, շատ բան չեմ ասի։ Գնացեք ձեր աշխատանքին, ձեր աշխատանքը ոչ մի բան չի փոխվելու։ Ինչի արդյունքում չի փոխվելու։ Ես ասում եմ, ես չեմ լսում, մենակ ասելու եմ։ Գնացեք ձեր գործին, ձեր աշխատանքը ոնց կարող ես մնալ։ Պայմանները մենք 7 տարի է ստեղծել ենք ամեն ինչ, որ ցի դուք անվար պայմաններում աշխատեք, արդյոք աշխատավարձը երբեք չի իջել այդպես։ Իջել է։ Պարոն Զաքարյան, ես եմ ձեզ ասում, ասեցիք, լսեցիք, հիմա մեզ լսեք։ Հիմա մեզ լսեք։ Ցածը խոսալով չի։ Ասում եմ ես ձեզ, հիմա որ մի փակ կլռեք, կմենք էլ կշարունակենք։ Թույլ տվեք, մենք ձեզ լսեցինք, մենք էլ ինչ եմ ասում։ Հարգելի լրատվամիջոցներ, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ պարոն Զաքարյանը շատ սխալ տեղեկատվություն է հայտարարում։ 2015 եւ 16 թվականներին բոլորը լսեիք։ 2015 եւ 16 թվականներին մասայաբար ստվար
զանգված աշխատողների մոտ 80-90%-ի ստիպողաբար նախկին տնօրինությունը, որը ի դեպ պարոն Զաքարյանի քրոջ փեսան էր տնօրենը, նախ security դրիմի աշխատողներին հատ գնացեք ավացեք ստորակ ամեն ամիս յուրաքանչյուր ամիս տվար զանգվածով կանչում էին, ստիպում էին դիմում գրեն ազատման եւ 3-4 հետո նորից գալիս էին, դիմում էին գրում ընդունվեն աշխատանքելու, արդեն իսկ 30% պակաս աշխատավարձ։ Դա չի եղել 1 դեպք, 5 դեպք, 10 դեպք։